կա ինչ որ մի հատ ղեկավար մարմնի, ղեկավար մարմնի երեխա, լավ սկս կանգնեմ, մի հատ ինչ որ ղեկավար մարմնի երեխա, որ անհետ կորած է, դուք ունեք այդպես տեղեկություն, դուք այդքան էլ ունեք տեղեկություն, որ մի հատ ղեկավար մարմնի պետական չինովնիկի երեխա անհետ կորած է, միջև էդ են անհետ արել, անգամ անգամ, այսինքն իսկ մենք ունենք տվյալ, կարող է դա տարբեր ասեկոսներ լինի, ես չեմ կարա դրա հավաստությունը 100% անեմ, որ պարոն վարչապետը մարդկանց ուղարկելա դաժ իմանալով, որ կարող այդ մարդիկ հետ չգան ու շատ-շատերը հետ չեն եկել, որ իր Աշոտիկին բերի, ինչի Աշոտիկի տարունը մեր երեխու արունից կարմիր, հա ինչի, եթե տենց ուղարկող էին, գործողություններ կատարող էին, ես էլ եմ պահանջում թոյթային այդ մարդիկ էթային բերեին, բայց ոչ թե գնային զովեին 1000-1200 հոգի մի մարդու համար, չէ, ցավը տանեմ, ես ասում եմ մի հոգի լավ խելացի ռազմեջիկ մտնի անտար, այդ 30 երեխուն կհաներ, մի հատ խելացի պրոֆի ռազմեջիկ մտներ անտար, 30 երեխուն է կհաներ, ռազմեջիկին էլ տվել են այդ էլ ենք արել, որովհետև իրանց երևի պետք է, հա, որովհետև իրանց պետք է, չեմ իմանում, ցավը տանեմ, ինչ իմանամ, գնացել ենք ռազմեջիկին գտել ենք, ասել ենք հեսա այս մարդը պատրաստ է իր ամեն ինչով մտնի անտար, շապատով ապրի անտարում, այդ մարդը դե մեծացեն, տա մի հատ տարզանա, հա այդ մարդը կարար անել, չեն թողնի, ինչ որ ասել են, սենց են ասել են, ոչ որ մեր պատասխանատվության տակ, ոնց որ իրա հետ ինչ լինի դուք պատասխան եք տալու, ոնց կարամ ես այդ մարդու համար պատասխան տամ, ես կարամ գտնեմ այդ մարդուն, բայց ես հետամ վաղ այդ մարդու կնգա երեխեքի երեսին, նայեմ ասեմ պապայիդ ուղարկեցինք անտար, գնաց խոսքի ինգավ զասած մեռավ, ես ինչ պատասխան տամ, այսինքն դա ոչ թե պետքա լիներ ծնողներ ասեին ռազմեջիկ ջան, աղբե ջան, գնա մեր երեխեքին բեր, այլ պետք կար ունենար ղեկավար, ասեր հրանգավոր, իր ամեն ինչը նախապատրաստեր, ամեն ինչը իր համար ստեղծեր, բոլոր հնարավոր միջոցներ, որ այս մարդը մտներ այդ գործողությունը անել, քիչ են արել, այդ իրանց պետք է հարց տանք, հանդիպումների ժամանակ դուք այդ հարցերը բարձրաձայնել եք, ցավ, որ մի հարց չէ, հարցը տվել եք, իրենք ինչ են ձեզ պատասխանել, չեմ կարա հիմա սենց հատ-հատ հիշեմ, ես մենակ մի բան գիտեմ, որ այս մարդիկ ասում են, որ մենք անում ենք, այդ են ասում, իրանք վերանները սենց դրած սենց մի խոս, մենք անում ենք, չեն տենք, ոչ մի բան չեն անում, վիդեո են հեռախոսը զանգը, որ իմ հեռախոսի մեջ էր, լսել եք մի քանի անգամ հլպնեի, որ երեխեն զանգում ասում է հոպար ակրուժենի մեջ են, տեղանքը տեղը տալիս են, ինչի չեն արել, 3 րոպե հետո եմ ասել, ինչի չեն արել, բայց հարցը իրանց չեք տալի, բայց հենց դրա համար են մի քանիսը ծեծ են ուտում, բան է իրարա, երեխեն ընդ է օգնություն է խնդրում, խումբա է, միկը չի, երկուսը չի, 30 քանի հոգի են եղել այդ պահին իրանք, 30 քանի հոգի երեխա են էլ է այդ պահին, զանգելու պահին, բայց ինչի ես 3 րոպե հետո այդ արդեն ասել եմ, տվյալը տվել եմ, որ կվադրատով չոտկի տեղը նշել եմ, աղբեր որդեն, չէին կարում, ասեին աղբեր չեմ կարում, գնա բեր, ես կետայի կբերեմ, մենք ես ծնողներով ծամում ենք